Հայկական վանքեր եւ սրբատեգիներ Շարքի այսօր βαթողարկումը նվիրել ենք Բղենոն Նորավանքին եւ Տանձափարախ Մենաստանին։ Երկուսն էլ գործել են Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզում։ Բղենոն Նորավանքը գտնվել է Սյունիքի մարզի Բարձրավանգյուղից արևելք, Անտարապատ Դարավանդի վրա։ Աստ պատմիչ Ստեփանոս arcziepiskopos Orbeliani 936 թվականին Վանքը հիմնադրել եւ Սուրբ Ստեփանոս նախավակայ եկեղեցին, գավիտներ, զրահներ, բնակելի ու տոնտեսական շենքեր է կառուցել Ստեփանոս եպիսկոպոսը։ Հրահի իշխանի օժանդակությամբ եկեղեցու ոցմանը հravirvel է Սյունյաց եպիսկոպոս Հակոբը, որը վանքի միաբանություն է հաստատել, նրան որպես ցեփականություն հัดկացրել շրջակա տարածքները։ Բրենոն Նորավանքի դիմաց հիմնվել է Բորոտանոց, որտեղ հավաքել են բազմաթիվ հիվանդների։ Ստեփանոս եպիսկոպոսը 970 թվականին վաղջանվել է՝ ութաղվել եկեղեցու մոտ։ 989 թվականին Բրենոն Նորավանքում ընթorինակվել է ու նկարազարդվել Էջմիածնի ավետարանը։ Սպիտակ քարակարով կառուցված եկեղեցին 11-րդ դարում արդեն խարխլված էր եւ 1062 թվականին Սյունյաց Գրիգոր առաջին Աշոտյան թագավորի հրամանով Գևորգ եւ Հովաննես Կահանաները սերփատաշ կապտავուն բազալտով հիմնովին վերակառուցել են այն, որից հետո Սուրբ Ստեփանոս նախավակա եկեղեցին հայկական ճարտարապետության մեջ յեզագի է դարձել իր հորինվածքով եւ հարդարանքով։ Ունի ընթանուր երկթեք ծածկիտակ վերծրած թաղածած աղօթասրահ։ Նրան հյուսիսից եւ հարավից գիծխորաններով սրահներ, իսկ արևմուտքից եկեղեցու հետ ցավալատարածական ամբողջություն կազմող կենտրոնում կամարակապ մեծ բացվածքով գավիթ։ Յուրօրինակ են մի անդերներով մշակած շքամուտքը։ Գավթի որմնասյուների բուսական զարդականտակներով խոยากները, հնգախորշ խորանը, երկայնական պատերի զույգ կամարակապ քանդակազարդ բացվածքները։ Հայկական արվեստում բացառիկ են ճակատները ձևավորող գաթնագույն քարի սալերի վրա իրականացված պատկերականդակները, որոնք ぼվանդակում են Քրիստոսի կյանքից առանձին դերակներ, ավետումից ոչ միջև համբարձում։ Այս բարձրարվեստականդակները ծերտորեն առնչվում են Սյունիքի մանրանկարչության հետ եւ հայական միջնադարյան արվեստի հանգուցային ստեղծագործություններից են։ Բրենոն Նորավանկը վերակառուցվել է 1962 թվականին։ Շարունակում ենք հայկական վանքեր եւ սրբատեգիներ հաղորդումը։ Այժմ լսենք Տանձափարախ Մենաստանի մասին։ Տանձափարախ Մենաստանը նույնպես գտնվել է հայկական հանրապետության Սյունիքի մարզում, Կապան քաղաքի շրջակա գծի մեջ մտնող Բեղգյուղից հարավարևելք, Անտարապատ Բարձրադիր վայրում։ Այս մենաստանը առաջին անգամ հիշատակվում է 10-րդ դարում, երբ Սյունյաց Վահան Իշխանը ըստ Ստեփանոս arczepiskopos Orpeliani հրաժարվեց աշխարական ղեկից Կրոնավորի տարած հակավ ու երկար ժամանակ ճկնում էր Տանձափարախի Սուրբ վկայարանում։ Տանձափարախը եղել է անապատ։ Պատմիչը նշում է, որ նրա կրոնավորները խարազանազգեստ ուսակավապետ էին։ Այս մենաստանը Լեկվել ու աւերվել է աշ միջնադարում։ 17-րդ դարի առաջին կեսին Տանձափարախը վերականգնվել է, ինչպես հայտնում է 17-րդ դարի պատմիչ Արաքել Դավրիժեցին դա Թևի մեծ αναպատից Տեր Արիստակեսը գնաց Տանձափարախ անվանված վայրը այստեղ շինեց անապատ եւ մնաց ոչ մինչեւ իր կյանքի վերջը ու այստեղ թաղվեց անապատը կա հաստատուն մինչեւ այսօր տերի բնակչությունը այն կոչում է նաեւ Արիստակես անապատ Տանձափարախը եղել է նաեւ մշակութային կենտրոն այստեղ գրվել են զերագրեր Ծանձեփարախում աշխատել է Գրիգոր Տաթևացու աշակերտ Մաթեոս Վարդապետը, որը 1393 թվականին քարոզագիր կը գրել։ 17-րդ դարում վերականգնվելուց հետո անապատը գործել է մինչև 18-րդ դարի վերջը։ Եկեղեցում կա 1751 թվականի խաչքար։ Համալիրից բաղկանvel են, որмна խորշերով միանած դահլիճի հորինվածքով եկեղեցին եւ նրա հարավային կողմում թաղածածք սեղանատունը, որոնց պատերի շարվածքում օգտագործված են Մենաստանի հնագույն շենքերի աճամնավոր քիվի եւ քանդակազարդ կոտու հատվածներ։ Եթերում էր հայկական վանկեր եւ սրփատեղիներ հաղորդաշարի հերթական թողարկումը՝ «Կրթած Աննա Հեկեկյան»։